Երբ լսում ենք վերամարմնավորում բառը, մեր մտքին գալիս է ինչ-որ բան, որը տեղի է ունենում մահից հետո, չէ՞։ Բայց ինչ կլինի, եթե ասեմ, որ վերամարմնավորումը ոչ թե ապագայում է, այլ տեղի է ունենում ամեն օր, ամեն ժամ, հենց հիմա։ Դե սա այն հիմնական հարցն է, որը պետք է մեզ ուղղորդի։ Ավանդական պատկերացումը իհարկե դա է, բայց այն գաղափարը, որը մենք այսօր կուսումնասիրենք, ամբողջությամբ շրջում է այս տեսակետը։ Այն պնդում է, որ վերամարմնավորումը մահվանը չի սպասում։ Այն տեղի է ունենում մեր ապրած յուրաքանչյուր պահի հետ։ Եկեք միասին խորանանք սրա մեջ։ Ահա թե որտեղ է ամեն ինչ փոխվում։ Այս սլայդում մենք տեսնում ենք երկու բոլորովին տարբեր սահմանումներ։ Մի կողմից ունենք կրոնական բուդդիզմի տեսակետը, կյանքի ու մահվան մեծ տիեզերական շրջապտույտը, որը սպասվում է ապագայում։ Իսկ մյուս կողմից այն, ինչին մենք կանդրադառնանք, բուդդայական օրենքը որպես բնության օրենք, որպես ճշմարտություն։ Եվ այս տեսանկյունից վերամարմնավորումը ոչ թե հաջորդ կյանքի մասին է, այլ տառապանքի եւ հաճույքի ամենօրյա անդադար շրջապտույտների, որոնք մենք բոլորս անընդհատ ապրում ենք։ Դե ինչ, որպեսզի այս ամբողջ գաղափարը ավելի պարզ դառնա, մենք կքայլենք 4 փուլով։ Նախ կփորձենք հասկանալ տառապանքի իրական բնույթը, հետո կխոսենք հաճույքի մասին։ Այնուհետև կտեսնենք, թե ինչպես են այս երկուսը միասին ստեղծում կրկնվող շրջապտույտ, եւ վերջում ամենակարևորը, ինչպես գտնել հավասարակշռության ճանապարհը։ Եվ այսպես, մեր առաջին կանգառը տառապանքն է, կամ ինչպես կորեերենում են ասում, գո։ Եկեք տեսնենք, թե ինչ է սա իրականում նշանակում եւ ինչ անսպասելի ուժ ունի այն մեր մտքի վրա։ Դե, եկեք սահմանենք սա։ Տառապանքը այս հասկացությամբ ուղակի ցավը չէ։ Պատկերացրեք մի վիճակ, որի լուծման հենց հաջորդ վայրկյանին դուք զգում եք թեթևացում, հաճույք։ Բայց ամենահետաքրքիրը դրա հիմնական հատկությունն է՝ ստեղծել լազերային կենտրոնացում։ Այն մեր միտքը կենտրոնացնում է ընդամենը մեկ կետի վրա։ Եվ այս գաղափարն ավելի լավ հասկանալու համար եկեք նայենք մի քանի անկեղծ ասած բավականին կոշտ օրինակների։ Օրինակ բռնապետը, որը միտումնավոր ժողովրդին պահում է տնտեսական դժվարությունների մեջ։ Ինչու՞։ Որովհետև երբ մարդը մտածում է միայն գոյատևելու մասին, նա ուղղակի ժամանակ չունի քաղաքականության մասին մտածելու։ Կամ վերցնենք կենդանու վարժեցումը։ Սովը կամ ցավը կենդանու ստիպում է մոռանալ ամեն ինչի մասին, բացի այդ խնդրի լուծումից։ Սա է տառապանքի ուժը, այն վերացնում է մնացած ամեն ինչ։ Իսկ հիմա, եկեք սա կիրառենք մեր սեփական կյանքում։ Տեսեք այս գծապատկելը, պատկերացրեք, որ դուք ունեք մի մեծ, լուրջ խնդիր, ասենք 100 միավորանոց, ու մի երկու հատ էլ ավելի փոքր խնդիրներ, 10 եւ 5 միավորանոց։ Ինչ անում մեր ուղեղը, այն ամբողջությամբ կենտրոնանում է այդ 100-ի վրա։ Մնացածը կարծես գոյություն էլ չունեն։ Ամենամեծ ցավը դառնում է մեր միակ իրականությունը, մեր միակ մտահոգությունը։ Եվ այստեղից էլ բխվում է մի շատ պարզ, բայց կարևոր օրենք։ Որքան խորն է տառապանքը, որքան ուժեղ է ցավը, այնքան ավելի մեծ, ավելի քաղցր է լինում հաճույքը, երբ այդ տառապանքը վերջապես ավարտվում է։ Դրանք ուղիղ համեմատական են։ Լավ, բայց պատմությունը սրանով չի ավարտվում, որովհետև այն հաճույքը, որը գալիս է տառապանքից հետո, պարզվում է, որ այն էլ հավերժ չէ։ Հիմա եկեք շրջենք մետաղադրամի մյուս կողմը եւ խոսենք հաճույքի կամ նակի պարադոքսալ բնույթի մասին։ Եվ սա թերևս ամենահետաքրքիր հարցն է։ Ինչպես է ստացվում, որ մի լավ բան, ինչ-որ բան, որը մեզ ուրախություն է պատճառում, կարող է ինքը դառնալ նոր տառապանքի պատճառ։ Որն է այս տարօրինակ փոխակերպման մեխանիզմը։ Պարզվում է, որ այս գործընթացը բավականին կանխատեսելի է։ Ամեն ինչ սկսվում է ձեռքբերումից, դուք վերջապես ստանում եք այն, ինչ ցանկանում եք։ Ուրախ եք։ Բայց հետո գալիս է երկրորդ փուլը՝ սովորականությունը։ Այն, ինչը երեք ուրախություն էր, այսօր դառնում է նորմա։ Եվ հենց այստեղ էլ ծնվում է երրորդ փուլը՝ նոր ցանկությունը։ Դուք սկսում եք փնտրել ինչ-որ նոր բան, ավելի լավը, ավելի հետաքրքիրը։ Եվ ահա չորրորդ փուլը։ Այդ նոր ցանկության հետապնդումը ձեզ նորից մտցնում է տառապանքի մեջ, շրջանը փակվում է։ Եվ որպեսզի սա ուղղակի տեսություն չհնչի, եկեք նայենք կյանքից վերցված օրինակներին։ Ասենք մի մարդ ամուսնանում է իր երազանքների կնոջ հետ, բայց որոշ ժամանակ անց նա սովորում է դրան եւ այդ կինն այլևս նախկին հաճույքը չի պատճառում։ Նա սկսում է փնտրել նորը։ Կամ մի մարդ, որը մեծ հաջողության է հասնում իր ոլորտում, բայց դա նրան արդեն չի բավարարում, ու նա որոշում է մտնել քաղաքականություն ավելի շատ ճանաչում փնտրելու համար, ու արդյունքում միայն տառապում է։ Ճանաչեցիք այս օրինակները։ Բավականին ծանոթ է հնչում, այնպես չէ։ Լավ, բայց ի՞նչն է այս անվերջ շրջապտույտի շարժիչը։ Ըստ այս տեսության կա 3 հիմնական պատճառ։ Առաջինը ագահությունն է, այսինքն երբեք չբավարարվելու եւ միշտ ավելին ուզելու ցանկությունը։ Երկրորդը տգիտությունն է, պարզապես չհասկանալը, թե ինչպես է աշխատում այս մեխանիզմը։ Եվ երրորդը ինքնաքննության բացակայությունը, այսինքն մենք ուղղակի կանգ չենք առնում, որպեսզի մտածենք, թե ինչ ենք անում եւ ինչու։ Այս երեքը միասին մեզ պահում են այս անիվի մեջ։ Դե ինչ։
Եկեք ամփոփենք։ Մի կողմից ունենք տառապանք, որը մեզ տանում է դեպի հաճույք։ Մյուս կողմից հաճույք, որը իր հերթին ծնում է նոր տառապանք։ Երբ այս երկու կտորները միացնում ենք իրար, ստանում ենք մի ամբողջական, անverջ կրկնվող շրջապտույտ։ Եվ հենց այս տեսանկյունից է, որ մենք կարող ենք լրիվ նորովի հասկանալ բուդդիզմի ամենահայտնի արտահայտություններից մեկը։ Այո, խոսքը ամբողջ կյանքը տառապանքի արտահայտության մասին է։ Բայց սպասեք, այս մեկնաբանությամբ սա բացարձակապես հոռետեսական միտք չէ։ Սա ոչ թե ասում է, որ կյանքը մշտապես վատն է, այլ պարզապես նկարագրում է իրականությունը։ Այն ասում է, որ կյանքը այս անverջ շարժումն է, այս անդադար շրջապտույտն է տառապանքի եւ հաճույքի միջև։ Սա է մեր ամենօրյա վերամարմնավորումը։ Եվ այս ամենի հիման վրա հեղինակը կիսվում է իր սեփական բավականին անկեղծ դիտարկմամբ։ Նա ասում է, որ 50-ից հետո իր կյանքը մոտավորապես այսպիսի տեսք ունի. 70% տառապանք, ընդամենը 10% հաճույք եւ մի նոր տար 20% հանգստություն։ Իհարկե սա շատ անձնական տեսակետ է, բայց դա մեզ ստիպում է հարց տալ. իսկ մեր դեպքում ինչպիսին են այս տոկոսները։ Լավ, եթե մենք բոլորս այս անիվի մեջ ենք պտտվում, արդյոք սա նշանակում է, որ մենք դատապարտված ենք։ Իհարկե ոչ։ Գոյություն ունի ելք, եւ դա ոչ թե փախուստ է, այլ հավասարակշռություն գտնելու շատ գործնական ճանապարհ։ Եվ այդ ճանապարհը երկու փուլ ունի։ Առաջինը կոչվում է ազատագրում։ Սա կարելի է ասել տեսական մասն է։ Սա պարզապես գիտակցումն է այն պահը, երբ դու հասկանում ես խաղի կանոնները, որ տառապանքը վերածվում է հաճույքի, իսկ հաճույքը տառապանքի։ Իսկ երկրորդը՝ նիրվանան, արդեն գործնական մասն է։ Սա այն վիճակն է, երբ դու ոչ միայն գիտես կանոնները, այլև կարողանում ես հավասարակշռություն պահպանել։ Չես կարճում հաճույքից, երբ այն կա, եւ չես ընկճվում տառապանքից, երբ այն գալիս է։ Դու պարզապես գտնում ես կենտրոնը։ Եվ սա թերևս այս ամբողջ մտքի կուլմինացիան է։ Պարզվում է, որ իրական նպատակը ոչ թե հաճույքի հետևից անverջ վազելն է, այլ այդ երրորդ տարը հանգստության վիճակը ընդլայնելը։ Խոսքը ոչ թե բարձր գագաթներին հասնելու, այլ դրանց միջև գտնվող հանգիստ խաղաղ տարածքը մեծացնելու մասին է։ Այդտեղ է թաքնված իրական հավասարակշռությունը։ Եվ վերջում մի շատ հետաքրքիր դետալ. հեղինակը, ով իրեն աթեիստ է համարում, իր վերլուծությունը եզրափակում է այս ավանդական բուդդայական մաղթանքով. հասեք Բուդդայի վիճակին։ Սա պետք չէ հասկանալ բառացի, կրոնական իմաստով։ Սա ավելի շուտ մաղթանք է հասնելու այն գիտակցությանը, այն ներքին խաղաղությանը, որի մասին մենք խոսեցինք։ Այսպիսով մենք վերադառնում ենք ձեզ։ Այս ամենը իմանալուց հետո, հասկանալով այս ամենօրյա շրջապտույտը, այս անverջ վերամարմնավորումը տառապանքի եւ հաճույքի միջև, մի պահ կանգ առեք եւ մտածեք, իսկ ո՞րն է ձեր կյանքի հավասարակշռությունը։ Որտեղ եք դուք այս շրջապտույտի մեջ հենց հիմա։